Այսօր ժամը 13:10-ի սահմաններում Ադրբեջանի Զինվաճուների Տնօրำбаժանումները տարբեր դրամաչափի հրաձիկային զինատեսակներից կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևմտյան հատվածում տեղակայված հայկական մարտական դիրքերի ուղությամբ։ Հայկական ողմի պատասխան գործողություններով հակառակորդի կրակը լրացվել է։ Ժամը 15:00-ի դրությամբ իրադրությունը սահմանի այդ հատվածում հարաբերականորեն կայուն է։ Հայտնում են Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունից։ Հրադադարի ռեժիմի հերթական խախտումն արձանագրվել է Արցախի հատվածում այսօր ժամը 14:14-ից 14:30-ի սահմաններում Արցախի Մարտոունի շրջանի Խնուշինա գյուղի ուղղությամ տեղակայված դիրքերից ադրբեջանական կողմը խախտել է հրադադարը նորից կիրառելով 60 մմ-անոց mm դրամաչափի ականանետ արձակվել է 4 ական Հայկական կողմից դուժասներ չկան։ Այս մասին հայտնում է Պաշտպանության բանակը։ Իսկ Մարտոնոս Շորժ վարչակազմի ղեկավար Էդիկավանեսյանի տրամադրած ծավեկատության համաձայն այսօր ժամը 11:10-ի սահմաններում Թաղավարտ գյուղի հարակից դաշտում աշխատող յուղտեխնիկա աշխատանքի խაფանելու նպատակով Հակառակորտի հրազիքային զենքից արձակել է 7 գրակոչ։ Դուժասներ չկան։ Խնուշինա գյուղի ուղղությամբ արձակված արկերից վնասվել են խաղողագիները։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունն այսօր հաղորդագրություն է տարածել թե իբր Արցախի պաշտպանության բանակի զորաбаժանումները հրաձիական զինատեսակներից Կրակել են ադրբեջանական արտական դիրքերի ուղությամբ, ինչից հետո իրենք պատասխան կրակեն բացել։ Այս հայտարարությունը ոչ մի կապ չունի իրանականության հետ։ Արցախի պաշտպանության բանակը ոչ մի անկրակ չի ցածել ադրբեջանական դիրքերի ուղությամբ, այլև ինչպես արդեն նշել ենք ավելի վաղ, մարտի 7-ին եւ 8-ին ադրբեջանի զինվաճույերի ստորաբաժանումները ականանետներից համապատասխանաբար երկու եւ երեք անգամ կրակել են խրամորգյուղի ուղությամբ, հայտնում են պաշտպանության բանակից։